Նաիրյան վոկալ անսամբլը ստեղծվել է 2015 թվականին Մուղդուսյան արվեստի կենտրոնի մշակութային ծրագրերի շրջանակում։ Անսամբլի գեղարվեստական ղեկավարը Նաիրա Մուղդուսյանն է։ Անսամբլ ձևավորելու նպատակն է եղել հայ դասական կոմպոզիտորների ստեղծագործությունների հանրահռչակումը, ազգային դասական, հոգևոր և ավանդական երաժշտության տարածումը, ինչպես նաև կանանց զորացումը։ Խումբը երգում է բազմազան երգեր, հիմնականում ակապելայ ձևաչափով, կան կատարումներ, որոնք նվագակցվում են կլարնետով, դափով, երաժշտական այլ գործիքներով։ 2018 թվականից անսամբլն իրականացնում է ներառական իր տեսակի մեջ միակը ներկայացնող նախագիծ՝ բազմազան ստեղծագործությունների կատարմանը զուգահեռ, թարգմանելով երգը ժեստերի լեզվով։ Նաիրյան վոկալ անսամբլը մասնակցել է հայաստանյան և միջազգային մի շարք փառատոնների արժանանալով մրցանակների։ Համերգային ծրագրով անսամբլը եղել է Եգիպտոսում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Երաժշտական պատմություններ հաղորդաշարի հյուրերն են Ելենա Ազարյանը, Աննա Մինասյանը և Նաիրա Մուղդուսյանը։ Երգել սիրել եմ փոքր տարիքից։ Պատմում են, որ դեռ օրորոցից ես սկսել եմ երգել։ Սովորել եմ Մասիսի երաժշտական դպրոցում Առնո Բաբաջանյանի անվան և սկզբում մտածում էի, որ դառնալու եմ դաշնակահար։ 7-ամյան ավարտելու տարին էր երաժշտական դպրոցի, երբ պատահմամբ հայտնվեցի մի թատերական խմբակում, մանկապատանեկան, և ամբողջ ներաշխարհս փոխվեց, հասկացա, որ ոչ, ես պետք է լինեմ բեմում իբրև դերասանուհի։ Ընդունվեցի թատերական ինստիտուտ, սովորեցի Սո Սարգսյանի արվեստանոցում և հետո պատահեց այնպես, որ ամբողջությամբ հեռացա երաժշտությունից, չերգեցի, չնվագեցի և միայն 27 տարեկանում նորից վերադարձա երգարվեստին։ Այս անգամ սովորեցի, ընդունվեցի երաժշտական քոլեջ Առնո Բաբաջանյանի անվան և հետո նաև կրթությունը շարունակեցի կոնսերվատորիայում, իբրև խմբավար։ Դե արդեն իսկ փոքր տարիքում ծնողներիս համար պարզ էր, որ ես պետք է դառնամ երաժիշտ։ Իրենք նկատել էին այդ տաղանդը, մի քիչ ապագորգոր կհնչի, բայց երևի թե տաղանդը։ Եվ արդեն իսկ 5 տարեկանից հաճախել եմ երաժշտական դպրոց, այնուհետև ընդունվեցի երաժշտական քոլեջ, բայց ես ոչ թե երգում էի, այսինքն իմ հիմնական մասնագիտականը երգը չէր, այլ ես նվագում էի տարբեր գործիքներ, դաշնամուր, կլարնետ, բայց այդ ժամանակ ես չէի ապրում Հայաստանում, այլ ապրում էի Հայաստանից դուրս, Ռուսաստանի Դաշնությունում, և պատկերացումներ անգամ չունեի, որ ես կարող եմ մոտ լինել հայ երգին, Կոմիտասյան երաժշտությանը, բայց ես շնորհակալ եմ նաև ճակատագրին, ծնողներին, որ տրվեց հնարավորություն վերադառնալ հայրենիք և կարողանալ այդ գործունեությունը ծավալել։ Փոքրուց միշտ երգել պարել եմ, միշտ մեր ընտանեկան առիթների ժամանակ միշտ ծնողներս ասում էին, որ կամ երգեմ, կամ պարեմ։ Ծնողներս ճիշտ ասած մտածում էին, որ ինչ-որ թատերական եմ գնալու, ընդունվեմ, բայց ծնողս նկատեց, որ ես երգելու հետ, պարելու հետ սեր ունեմ, և մայրիկի շնորհիվ ես ընդունվեցի Երևանում երաժշտական դպրոց, դաշնամուրային բաժին, այնուհետև ավարտելուց հետո ես ընդունվեցի Երևանի Առնո Բաբաջանյանի անվան պետական քոլեջ։ Երբ վերադարձա հայրենիք, որոշեցի, որ ես պետք է երգով շարունակեմ, հայ, իբրև երգչուհի։ Ընդունվեցի Առնո Բաբաջանյանի անվան երաժշտական վարժական քոլեջ, վոկալի բաժին, և այդպես ծանոթացա նաև մեր Նաիրյան վոկալ անսամբլի գեղարվեստական ղեկավարի հետ, Նաիրայի հետ, մենք միասին մի կուրսում էինք սովորում, և երբ երրորդ կուրս էինք արդեն, ինքը ինձ ասաց, որ միտք ունի անսամբլ ստեղծելու և կցանկանա, որ ես էլ լինեմ այդ անսամբլում, բայց քանի որ ես անգամ հայերեն չէի կարողանում լավ խոսել, ես սկզբում մերժում էի, ասում էի, որ ես չեմ կարող, քանի որ լեզվական այդ բարիերը կա, և ես անգամ Կոմիտասյան երաժշտությունը չեմ ուսումնասիրել, ինձ համար դժվար կլինի, բայց ինքը հավատաց իմ ուժերին, և ես հավատացի իր գաղափարին, և սկսեցինք մեր այդ ճանապարհը, հա։
Եվ այդ առաքելությունը, ինչպես նա Երաներ ասում, որ դա առաքելություն է, եւ ես հավատում եմ այդ գաղափարին։ Արնո Պապաճանյանի քոլեջում սովորելու տարիներին ձևավորվեց Նաիրյան վոկալ անսամբլը։ Ես ու քույրս արդեն հիմնել էինք Մուղդուսյան արվեստի կենտրոնը, որը կերպարվեստի ուղղության կենտրոն էր, տալիս էր արվեստի կրթություն երեխաներին, պատանիներին, և հասկացանք, որ այստեղ պետք է նաև գործի երաժշտական ուղղությունը։ Սկզբում ձևավորվեց Նաիրյան վոկալ անսամբլը, իսկ մի քանի տարի անց նաև փոքրերի մանկական Նաիրյան խմբակը։ Որ ավարտեցի այնտեղ Նաիրան եւ Ելենային, ճիշտ ասած, ինձ ճանաչում էին, բայց ես նրանց չէի ճանաչում այդքան լավ։ Եվ Նաիրան ինձ, քանի որ ինձ նկատել էր եւ արդեն խումբ էր ստեղծել, մի օր զանգահարեց, ասաց, որ Աննա, այսպիսի խումբ կա, ուզում եմ, որ դու երգես, եւ ես սիրով համաձայնեցի, որտեւ շատ էի սիրում։ Հետո Արնո Պապաճանյանը ավարտելուց հետո ընդունվեցի կոնսերվատորիա, եւ ես եւ Նաիրան իրար հետ էինք սովորում նույն բաժնում, խմբավարական։ Պարբերաբար մեր խմբում աղջիկները փոխվում են, միայն երեքը՝ Ելենա Ազարյանը, Աննա Մինասյանը եւ ես, Նաիրա Մուկդուսյանս ենք շարունակում մեր սկսած գործին հավատարիմ լինել։ Տարբեր պատճառներով են աղջիկները գնում գալիս, պատահում է, որ երկրից են դուրս գալիս, շատ ցավում ենք այս երևույթի համար, երբ ստիպված ես երկիրդ լքել։ Պատահում է, որ պարզապես ամուսնանում են եւ այլ իրավիճակում են հայտնվում, չեն կարողանում շարունակել երգել։ Մեզ հետ երգելը իրականում շատ բարդ է, որովհետեւ նախ պետք է մեր իդեաները կիսես, նախ պետք է զգաս, ինչի մասին ենք մենք երգում, որովհետեւ երգը մեզ համար զուտ հաճույք չէ։ Նաեւ պետք է նվիրյալ լինես ամեն ինչով, հասկանաս, որ քո ապրելակերպը պիտի լինի Նաիրյանում երգելը, ոչ թե զուտ այդ պահին ուղակի, այլ պատրաստ պետք է լինես աշխատել գիշեր ցերեկ։ Մեր նպատակն էր, որ պետք է ներկայացնենք առաջին հերթին հայ կոմպոզիտորների ստեղծագործությունները, հետո նոր միայն Արտասահմանյան հեղինակների։ Ժամանակի ընթացքում մենք սկսեցինք երգել նաև ժամանակակից հեղինակների ստեղծագործություններ։ Ջամպիտ քարեմ արտի թեր մի տան ծառիդ երեք ծիրան մի փոքի տես ինչ ճոնես էլի ծեր երեք ուրեն երեքն էլ մի բոյի
Երեք ուրեն, երեքն են մի բոյի, բարակ կարոն զուլար ջոր, ես ինչ անեմ դու նարեց իրան հոգի, սիրտը ծիրող տղին տոր. Երեք ուրեն, երեքն են մի բոյի, երեք ուրեն, երեքն են մի բոյի, ճամպիկ պարե վարդի թեր, մի տան ծարեց երեք ծիրան մի պոգի, տես ինչ չունես էլին ծեր. Երեք ուրեն, երեքն են մի բոյի, երեք ուրեն, երեքն են մի բոյի, բարակ կարոն զուլար ջոր, ես ինչ անեմ դու նարեց իրան հոգի, սիրտը ծիրող տղին տոր. Երեք ուրեն, երեքն են մի բոյի, երեք ուրեն, երեքն են մի բոյի. Որոշեցինք, որ պետք է անպայման մեր երկացանկում կարևոր տեղ զբաղեցնի Կոմիտաս վարթապետի ստեղծագործությունը և հետո նաև ժամանակակից մյուս հեղինակներին։ Նաև մեր օրյա հեղինակների ենք սկսել ներկայացնել, ինչի համար մենք իսկապես շատ ուրախ ենք, որովհետև մտածում էինք, որ առիթը չենք ունենալու ժամանակակից հեղինակների ստեղծագործությունները ներկայացնելու կանացի այս փոքր կազմով, բայց շատ-շատ ուրախ եմ, որ այսօր էլ մեր հայ կոմպոզիտորները հետաքրքիր մտածողությամբ ստեղծագործություններ են կարողանում մեզ առաջարկել։ Անգամ մեր համերգներից մեկի ժամանակ մեր հանդիսականների շարքերում լինելու էին չլսող երեխաներ։ Որոշեցինք հրավիրել Սուրդո թարգմանչի, եկավ Աննա Բերբերյանը և անդրադարձավ մանկական մի սիրուն երգի, որ վստահ եմ բոլորս գիտենք, Սիրունիկ, Սիրունիկ, Նախշուն, Կաքավիկ, և մենք երգելու էինք փոքրերի խմբի հետ այս երգը։ Անմիջապես հասկացանք, որ ժեստերի լեզուն դարձնում է երգը ավելի պատկերավոր, ավելի հասանելի, ավելի վառ։ Որոշեցինք, որ Աննային ամեն անգամ չանհանգստացնենք, ավելի լավ է, որ մենք ինքներս թարգմանենք ժեստերը հենց այդ պահին, երգենք և ներկայացնենք, բայց չէինք պատկերացնում, թե ինչ խնդիրներ ենք ունենալու այս լեզվով միաժամանակ երգել, լեզուն նույնպես չաղավաղել, երաժշտական որակը չգցել։ Ես թափել եմ ջանի ման, ջանի ման, հոգոցակի երդիկ բացի, ջանի ման, ջանի ման, երես դու չել ես կարացի, ջանի ման, ջանի ման, չինար բոյին ես հորգար, ջանի ման, ջանի ման, սերել բաջերում ես հորգար, գիշերակում ես մանացի, ջանի ման, ջանի ման, Երաս պեսաց ավունգացի, ճանի ման, ճանի ման, կրմկուս ալվ կրնացի, ճանի ման, ճանի ման, չինար բոյին ես խուրբան, ճանի ման, ճանի ման, սեվա չերում ես խուրբան։ 2018-19 թվականներին մենք սկսեցինք հայ դասական կոմպոզիտորական դպրոցի ստեղծագործությունները թարգմանել ժեստերի լեզվով և այն հասանելի դարձնել նաև լսողության խանգարումներ ունեցող անձանց։ Առաջինը թարգմանեցինք Կոմիտասյան երգերը, իսկ հետո նաև շարունակեցինք այլ ստեղծագործություններ, այլ հեղինակների անդրադառնալ։ Երբ սկսեց մեր ծրագիրը ժեստերի լեզվի, ինձ համար շատ բարդություններ առաջացան, ինչու, որովհետև խումբը բազմաձայն է և ամեն մի ձայնաբաժինը կատարում է իր
առաքելությունը, հա, իր գործը։ Եվ ես չեմ երգում մեղեդի հիմնականում, այլ երգում եմ տարբեր ձայներ, ինչ որ երկար նոտա կարող եմ պահել, որը որ մեղեդու հետ կապ չունի։ Եվ ինձ համար բարդ էր, որովհետև ես պետք է մեղեդային գիծը ցույց տամ, բայց երգեմ այլ բան։ Եվ խումբ, այսինքն ամբողջ խումբը 5 հոգանոց այդ կազմում պետք է հավասար ժեստեր ցույց տա, եւ դա էր խնդիրը, որովհետեւ դու պետք է համ տոնալ մաքուր պահես, համ քո պարտիան ճիշտ երգես, համ կարողանաս ժեստերը միաժամանակ ճիշտ ցույց տաս, հա, որ դիմացինդ նաեւ քեզ ընկալի ճիշտ։ Այդպես մեր ծրագիրը սկսեցինք շատ բարդ էր, բայց ընթացքում արդեն եփվեց ծրագիրը, արդեն կարողացանք ելավելի հեշտորեն հաղթահարել այդ երգերը, հա, լեզուն, որովհետեւ մենք լեզվի կրողներ չենք եւ բարդ է։ Սկզբում ամեն երգի վերջնական տեսքին, արդյունքին բերելու համար մեզ պետք էին լինում շաբաթներ։ Բացի այն, որ մենք երաժշտական առումով պետք է փորձեր անեինք, մեր փորձերը ավելանում էին եւ ստացվում էր, որ կրկնակի երակի պետք է աշխատեինք, որպեսզի նաեւ ժեստերի լեզուն, չէ՞ որ մենք կրողները չէինք այս լեզվի, չգիտեինք ոչինչ, օտար լեզու էր մեզ համար։ Նաեւ այս լեզուն ուսումնասիրելու համար ժամանակ էր մեզ պետք։ Բայց քանի որ գիտեինք, թե ինչի համար ենք անում, ինչ ներքին մղում ունեինք, որ պետք է ներառականությունը նաև երգի միջոցով կարողանանք արտացոլել, հասկանում էինք, որ մեր նպատակը բարին է եւ սա մեզ ուժ էր տալիս աշխատելու։ Ինձ համար շատ դժվար էր սկզբում ժեստերի լեզվով երգելը, քանի որ նախ ես ձախլիկ եմ, սկզբում ձախով էի անում ժեստերը, հետո մեր ժեստերի ուսուցիչը փոխեց դեպի աջ, դա էր դժվար։ Երկրորդը այն, որ ես երգում եմ, օրինակ երգում եմ մեկ ձայն, բայց պետքա երգեմ սոպրանոների ձայնաբաժինը, այսինքն մեղեդային գիծը պետքա ցույց տամ ժեստերի լեզվով, դա շատ դժվար էր։ Եվ նաև դեպքեր ենք ունեցել, այնքան էինք արդեն եփվել ժեստերի լեզվի մեջ, որ նույնիսկ համերգից մեկ օր առաջ նաերան ինձ ասում է, որ դու պետք է ժեստերի լեզվով ինչ որ երգ ցույց տաս, ես այդ մեկ գիշերվա ընթացքում սովորում եմ ժեստերի լեզուն եւ համերգի ժամանակ իհարկե կարելի ասել փայլուն ցույց են տալիս։ Նորի բոյո չինարը աչքերանու շուխոմարը երեք օրվա նոստինամա ու քերակերու կամարը երեք օրվա նոստինամա ու քերակերու կամարը բարդու մար։ Անասելի էր մեր հուզմունքը, երբ զգացինք, թե ինչ արձագանք ենք ստանում հատկապես չլսող կնդրից, չլսող հանդիսատեսից։ Թվում էր, նրանք չեն լսում, բայց մեր ժեստերը ունեին ռիթմ, ունեին ձև, ունեին ասելիք, և այս մարդիկ սկսեցին նաև, օրինակ, Կոմիտասը լսել, թե ինչպես է ստեղծագործել Կոմիտասը։
չբանամ, յար մտքին վերմիմ, յար միտքը ծուրնե, ես որ դարդին դիմանամ, յարս կդուրնե, աչքը մեր դուրնե, յարս կդուրնե, աչքը մեր դուրնե, յար մտքին վերմիմ, յար միտքը ծուրնե, յարս կդուրնե, աչքը մեր դուրնե, յար մտքին օրիայի պատերազմի այս օրերին մենք դադարեցինք մեր դասական երկերը ներկայացնելուց եւ որոշեցինք, որ պետք է արդեն հայրենասիրական բնույթի երկերը բազմաձայնենք, ինքներս ներկայացնենք, որովհետեւ հոգով, սրտով մենք այդպես էինք զգում այդ օրերին։ Սկսեցինք հայրենասիրական միաձայն երկերը բազմաձայնել կանացի բազմաձայն կազմով ներկայացնել եւ բավական մեծ արձագանք ստացանք։ Հասկացանք, որ այս երգերը այդ օրերում իբրև կոչեր էին հնչում եւ մեզ էլ պետք էին այդ երգերը հաղթահարելու այն աղետը, որում զգում էինք մեզ։ Բայց ի՞նչ կլինի, երբ ինքներս որոշենք բազմաձայնել մեր միաձայն երգերը, ավանդական երգերը։ Այս հարցի պատասխանը մեզ տվեց սոցիալական հարթակը, տարբեր հարթակները իրականում, Facebook, Instagram, YouTube, այստեղ որոշեցինք մոնիթորինգ անել։ Մեր ավանդական երգերը մեր տարբերակով բազմաձայնեցինք, տեղադրեցինք մեր հարթակներում սոցիալական տարբեր, եւ մեր լսողները, մեր հետևորդները շատ ջերմ արձագանքեցին։ Հասկացանք, որ մարդիկ սպասում էին երևի թե նաեւ այս երգերի դասական մոտեցմանը, դասական մատուցմանը։ Ասեմ, որ մենք հայ երգը հնչեցրել ենք ամենատարբեր հավանական ու անհավանական բեմերում, վայրերում, անգամ փաբերում, ուղղակի փողոցներում, մարզային ելույթները դե չեմ նշում, բնական է, որ նրանք պետք է լինեին, նաև եղել ենք դրսում, մասնակցել ենք նաև բազմաթիվ փառատոնների, մրցույթների, ներհայաստանյան եւ ոչ միայն, ունենք շատ մրցանակներ։ Ես կարծում եմ, մեր խումբը ապացուցեց, որ կարող ես հետաքրքիր լինել նաև այս ժանրում, կարող ես նորարար լինել նաև այս ժանրում, որովհետեւ մենք հայ երգերում դասական եւ ոչ միայն դասական, նաեւ որոշակի գործիքներ բերեցինք, օրինակ կախոն, օրինակ կլարնետ, որ թվում էր չպետք է հնչի մեր երգերում, որոշեցինք համադրել շեյքեր, փոքր էս շտրիխային ինչ-որ բաներ, բայց սա էլ գույն տվեց մեր երգերին եւ սա էլ նպաստեց, որ ունկնդիրը հետաքրքրությամբ լսի այս երգերը, տեսնի էլ ինչ են կարել այս երգի հետ։ Մասա էս դեկցանի ծիրան, հալալե ջան, լալե ոչի մնաս մեր խորտան, հալալե ջան, լալե մասա էս դեկցանի ծիրան, հալալե ջան, լալե ոչի մնաս մեր խորտան, հալալե ջան, լալե մելելելելելե հալալե ջան, լալելելելե Halale can lale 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 Toka çok elden o hirgen halale can lale çoktum ça herkesten ki gel halale can lale Toka çok elden o hirgen halale can lale çoktum ça herkesten ki gel halale can lale երկի միջոցով փորձում ենք արձագանքել մեզանում տեղ գտած տարբեր հարցերի։ Մարդու իրավունքների մասին ենք խոսում, օրինակ երկերի միջոցով։ Մեր երկերի միջոցով կանանց իրավունքներին ենք անդրադառնում, ընտանեկան բռնության խնդիրներին ենք անդրադառնում եւ այս ամենը անում ենք երկի միջոցով։ Նայրան ասաց ձեզ, որ մենք ունենք Մասուր արվեստի տուն, որտեղ կա 20-րդ դարի հայ նշանավոր կանանց ստենդներ։ Ինչու կանանց, որովհետեւ ինչու է այդ տարածքը ընդհանրապես կանացի, ելեմ գրկրում, մենք կանայք ենք եւ պարզ է իսկ, որ մենք զգայուն ենք ավելի շատ կանանց նկատմամբ, բայց մենք նաեւ անդրադարձանք, որ մեր երկրում հիմնականում բոլոր այն մշակութային տարածքները, հա, բոլոր այդ տեղերը նվիրված են տղամարդկանց։ Եվ մենք որոշեցինք հենց
կանաց այսպես արվեստի կենտրոն ստեղծել եւ որտեղ մեր հյուրերը կարող են տեսնել այդ կանաց տենդերը ցանոթանալ իրենց հա գործունեության հետ եւ այդ ամենից ելնելով մենք հասկացանք որ դա քիչ է մենք պետք է նաեւ ներկայացում ունենանք եւ այդ ներկայացումը բաղկացած էր 5 կնոջից մեր 3 կին падգամավորներն են եղել գրողներ այսինքն մենք իրենց կերպարներն ենք ներկայացրել եւ այդ ներկայացումը նվիրված էր 100 տարի առաջ հայ մտավորական կանանց իրենց գործունեությանը ընդհանրապես ինչ են իրենք ստեղծել ինչ են արել որտեւ մենք հիմնականում միշտ տղամարդկանց հա գործունեության ենք անդրադառնում բայց մենք մոռանում ենք որ ուժեղ տղամարդկանց թիկունքին նաեւ կանային ուժեղ կանայք ովքեր որ շատ մեծ դեր են ունեցել թե մեր հանրապետության ստեղծման ժամանակ թե ընդհանրապես կրթության մշակույթի բոլոր ոլորտներում Եվ մենք փորձում ենք նաև հանրարճակել իրենց, հա, գործունեությունը եւ մենք տարանք նաև այդ ներկայացումը մարզային ելույթների։ Բոլորովին վերջերս մենք սկսել ենք հաճախ լինել նաև Մասուր արվեստի տանը։ Այնտեղ կարելի է մեզ հաճախ լսել, հաճախ տեսնել։ Մենք մեր երկը այնտեղ տարածում ենք ամեն օր, գրեթե ամեն օր։ Եվ եթե զգում ենք, որ մեր արվեստի տան հյուրերը ուզում են լսել հայ երգը, մենք անպայման չենք վարանում, չենք մտածում, մենք դրա համար գումար ստանում ենք օրինակ, թե ոչ։ Եվ համարում եմ, որ սա նաև լուսավորչական գործունեություն է։ Բացի այն, որ մենք երգում ենք, նաև ինչ այս խումբը ստեղծվել է, աղջիկները միացել են ինձ եւ մենք բազմաթիվ կամավորական աշխատանքներ ենք իրականացրել։ Նախ իբրև կամավորներ մենք Մողդուսյան արվեստի կենտրոնի բոլոր պրոյեկտներին ենք մասնակցում, հետո շատ ենք աշխատում նաև երեխաների հետ։ Այս օրերում էլ, երբ բռնի տեղահանված մեր արցախցի ընտանիքները հայտնվել են Հայաստանի տարածքում, մենք շարունակում ենք մեր գործունեությունը։ Երեխաների համար ենք երգում, խոսում ենք Կոմիտասի մասին, խոսում ենք հայ երգի մասին, եւ նշեմ, որ այս վերջերս ունեցել ենք Արցախցու հարսանիք, դրանք մեզ դիմեցին եւ առաջինը մենք արձագանքեցինք եւ նրանց համար մենք երգեցինք եւ Մասուր արվեստի տանը կազմակերպեցինք նրանց հարսանիքը։ Ni jan
Ուրախ ենք, որ կարողացանք նրանց հարսանիքի արարողությանը, առաջին մասի արարողություններ միայն կազմակերպվելու, նրանք ասացին, որ երեկոյան կերուխում խնջույք չեն ուզում, երաժշտություն չեն ուզում, բայց շատ կուզեն, որ հարսի համար, երբ գալիս են հարսնարի, այստեղ կարողանան երգել, և մենք սիրով նվեր արեցինք այս զույգին, թող երջանիկ լինեն։ Ասեմ, որ ընդհանրապես այս երեքից ես համարում եմ ուժեղ երաժիշտներ, ուժեղ կադրեր, և առաջին հերթին ոչ իբրև երաժիշտ, այլ իբրև մարդ, որովհետև եթե նրանք չլինեին այնպիսին, ինչպիսին կան, մենք 8 տարի չէինք կարող առանց մշտական ֆինանսավորման, առանց պետական աջակցության, առանց հատուկ ինչ-որ հովանավորների շարունակել մեր գործը։